Նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանից եւ նրան փոխկապակցված 6 անձանցից, զավակներից եւ նրանց ամուսիններից մենք պահանջում ենք հօգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել 23 անշարժ գույք, որից 18-ի միջին շուկայական արժեքների հանրագումարը 11 միլիարդ 154 միլիոն 790 հազար դրամ է։ Անշարժ գույքերից 19 գտնվում են Կենտրոն վարչական շրջանում, 8-ը Պարոնյան փողոցում, 4 բնակարան Հյուսիսային պողոտայում, 2-ը Աբովյան փողոցում, 2-ը Վազգեն Սարգսյան փողոցում, բնակարաններից 2-ը Տերյան փողոցում, իսկ մեկը Մանուկ Աբեղյանի։ Պահանջը ներառում է 2 գույքի գնման իրավունք, ավելի քան 3 միլիոն դոլար եւ 985 միլիոն դրամով ձեռք բերված պարտատոմսեր, ավելի քան 1.4 միլիոն դոլարի եւ 200 միլիոն դրամի ավանդ։ Պահանջը ներառում է նաև թվով 15 իրավաբանական անձում մասնակցություն, որոնց թվում են այնպիսի ընկերություններ, ինչպիսիք են Toyota Երևանը, Նայիրի Insurance-ը։ Պահանջը ներառում է նաև 4 միլիոն դոլարի, 8.3 միլիոն դրամի, 260 միլիոն ռուբլի եւ շուրջ 590 հազար եվրոյի չափով փոխառությունների պահանջների իրավունք։ Ներառում է նաև 2 տրանսպորտային միջոց, ավելի քան 3.8 միլիարդ դրամին համարժեք գումարային գույքի ձեռքբերման արժեքներ։ Այն ներառում է նաև ավելի քան 20 միլիարդ դրամ որպես ապօրինի եկամուտների մնացորդ, եւ գործի քննությունը գտնվում է դատալսումների փուլում։